Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Հարցս ուղղված է Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Պարոն վարչապետ, Հայաստանի դեմ արդեն տևական ժամանակ է մղվում է հիբրիդային պատերազմ, որը կամ դրա տեղեկատվական բաղադրիչը վերջին շաբաթներին սրվում է գնալով, եւ սա բնականon է, որովհետեւ ընտրական ցիկլ է եւ այն երկրների փորձառությունը, որոնք եւս թիրախավորված են եղել, սա է մեզ հուշում, որ նախընտրական շրջանում տարվա ընթացքում այս պատերազմները սրվում են։ Հարցս հետեւյալն է. այսօրվա անսահմանափակ տեղեկատվական հորձանուտում ըստ ձեզ ի՞նչն է, որ Հայաստանի քաղաքացին պիտի նկատի, ի՞նչն է, որ Հայաստանի քաղաքացին պիտի պահի իր ուշադրության կենտրոնում։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ տիկին Գրիգորյան հարցի համար։ Ես միշտ եղել եմ եւ շարունակում եմ մնալ եւ կլինեմ այն համոզմանը, որ ինչ որ պետք է որ նկատի Հայաստանի քաղաքացին, Հայաստանի քաղաքացին կնկատի։ Այստեղ մենք պետք է ավելի շատ նաև մեր անելիքների մասին խոսենք, իսկ ես գոնե իմ անելիքը տեսնում եմ Հայաստանի քաղաքացիների հետ շփումները հնարավորինս ուղիղ եւ չմիջնորդավորված ունենալը, եւ պետք է ասեմ, որ ընդ որում դա երբեք չի ընդհատվել։ Ես եթե հետահայաց նայենք վերջին տարիներին, կտեսնենք, որ ամեն տարի կան պնդումներ, որ կառավարությունը եւ քաղաքական մեծամասնությունը պատրաստվում է արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Դա ինչի է դա կապված եղել այդ պնդումը, որովհետեւ եւ ես եւ մեր մյուս գործընկերները շատ ակտիվ մարզային հանդիպումներ են ունենում, ուղիղ շփումներ են ունենում քաղաքացիների հետ, իսկ արդեն ծանոթ ձեռագիրը այն է, որ եթե դու պաշտոնյան անմիջական մոտ տարածությունից քաղաքացի տեսնում է, ուրեմն դա ուղիղ ապացույցն է նրան, որ կառավարությունը կամ քաղաքական մեծամասնությունը պատրաստվում է արտահերթ ընտրությունների։ Իսկ մենք, ինչպես եւ նախկինում, չենք պատրաստվում արտահերթ ընտրությունների, մենք զբաղված ենք մեր ամենօրյա աշխատանքով եւ քաղաքացիների հետ շփումը դրա շատ կարևոր մասն է։ Իմիջիայլոց ես նաև ուզում եմ ասել, որ կառավարության մեր գործընկերները ներկա են, ես կառավարության նիստերում էլ եմ ասում ու հորդորում եմ, խնդրում եմ, նաև պահանջում եմ եւ նաև հանձնարարում եմ, որ կառավարության անդամները ունենան նաև կաբինետից դուրս աշխատանքային հնարավորինս շատ օրեր, եւ ես հիմա նաև փորձում եմ օրինակ ծառայել նման գործելակերպի։ Ինչ վերաբերվում է հիբրիդային պատերազմներին, գիտեք ինչ, ես այդ ամենին վերաբերվում եմ հետևյալ կերպ. մեր էներգիան սխալ ուղղությամբ եւ սխալ տեղ ուղղորդելու փորձ եմ ես դա որպես դիտարկում։ Ունենք մենք ասելիք, մենք ասելիքը պետք է ասենք ժողովրդին եւ ժողովուրդը էլի եմ ասում, ինչին պետք է ուշադիր լինի, ուշադիր կլինի։ Հիմա ասենք օրինակ հանրապետությունում 16 միլիոնի ծրագրով 2000 տուն է կառուցվում, 2000 տուն սահմանամերձ գյուղերում։ Դե ինչ հիբրիդային պատերազմ ուզում է ալնի։ Չի կարող այդ հիբրիդային պատերազմը այդ տները վերացնի։ Հարյուրավոր մանկապարտեզներ են արդեն կառուցվել, հարյուրավոր դպրոցներ են կառուցվում, դե ճանապարհներն էլ, բայց հիբրիդները ճանապարհներից չեն օգտվում, դպրոցներից, մանկապարտեզներից չեն օգտվում։ Շնորհակալ եմ։ Արձագանք, արձագանք։ Շնորհակալ եմ եւ միանշանակ կիսում եմ ձեր կարծիքը, որ ինչքան էլ որ ջանք ներդրվի հիբրիդային պատերազմի վրա, թերևս դրա լավագույն ոչ թե հակընդդեմ քայլը, այլ դրան լավագույն պատասխանը մեր կողմից ամենօրյա ռեժիմով մեր հանրության հետ շփումն է ու ինֆորմացիայի տարածումը։ Կարծում եմ, որ պիտի ավելի ու ավելի շատ ներգրավենք դրանում։ Շնորհակալ եմ։ Գիտեք, ես ձեզ կարող եմ ասել եւ մեր գործընկերները կվկայեն, ընդդիմադիր ժամանակներից ես երբ որ խոսվում էր, որ մենք հաղորդակցության սահմանափակումներ ունենք, մենք հաղորդակցության պրոբլեմներ ունենք, որ մեր ասելիքը տեղ չի հասնում, ես երբեք դրան չեմ հավատացել։ Ես հավատացել եմ միշտ քաղաքացու հետ երկխոսությանը եւ չեմ հավատացել աղմուկին։ Այսինքն աղմուկը ինքը ուրիշ բան է, իրական բովանդակությունը եւ իրականությունը ուրիշ բան, եւ քաղաքական անկեղծությունը եւ ազնվությունը ուրիշ բան։ Այնտեղ, որտեղ մենք սխալվել ենք, պետք է ընդունենք, որ սխալվել ենք, այնտեղ, որտեղ մենք չենք սխալվել, թեկուզ բոլորը մտածում են մենք սխալվել ենք, մենք պետք է մեր սկզբունքների եւ մեր ճշմարտության համար պայքարենք։ Եւ այդ պայքարի մեջ, այդ խոսույթի եւ այդ երկխոսության մեջ ինչ որ պետք է տեսնի քաղաքացին, կտեսնի։ Շնորհակալ եմ։